Հաղորդումը պատրաստվել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության պատվերով։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, առաջին ալիքի եթերում առողջության երաշխիքն է եւ ես Բժիշկ Դավիթ Պետրոսյանն եմ։ Սիրելի բարեկամներ, առողջության երաշխիք հաղորդաշարը լավատեսական է։ Ես փորձում եմ դա ապացուցել նրանով, որ ամեն անգամ մի նորություն եմ ասում, ասում եմ նրա մասին, որ Հայաստան եկել են նոր տեխնոլոգիաներ, նոր սարքեր, որ մեր բժիշկները սովորել են ախտորոշել եւ բուժել այն հիվանդությունները, որոնք մինչեւ այդ դեռ այդքան էլ լավ չէին բուժվում։ Դա իրոք այդպես է եւ ուրախացնում է նա, որ այնինչ որ ես ասում եմ, գնալով տեղափոխվում է մարզեր։ Եվ մարզեր գնում են ոչ թե Երևանում հնացած սարքեր, որոնք արդեն երկար ժամանակ է օգտագործվել են, ստացել ենք նորը, տալիս ենք, դա մի ժամանակ, եթե հիշում եք, դա շատ ընդունված էր, երբ որ արտասահմանից ստանում էինք օգնություն այդ սարքերը եւ գործիքները գալիս էին օգտագործած, ու մի 6-7 տարի է օգտագործվել, բայց լրիվ նոր է եւ իրոք դա մեր համար նոր էր, մենք հնարավորություն չունենք ձեռք բերենք նորերը, հիմա դա ընդհանրապես համարվում է ամոթ բան, որ բուժկենտրոնը մի նոր բան բերի մթոմ, թե բայց ինքը լինի օգտագործված։ Եվ մարզերում էլ այդպես, առողջապահության նախարարությունը ամեն ինչ անում է, որ եթե մարզում նորացվում է բուժկենտրոնը կամ կառուցվում է նորը, ամեն ինչ ինչ որ դրվում է, լինի նորը ժամանակակիցը։ Բայց մի հարց տամ, միթե բժիշկները, որոնք երկար տարիներ աշխատում են այդ կենտրոններում, միգուցե լավ բժիշկներ են, բայց ի վիճակի են միանգամից սկսել շահագործել այդ նոր տեխնոլոգիաները, կամ նորավարտները, որոնք գնում են մարս, մենք գիտենք, որ այդքան էլ հաճույքով չէին գնում մինչև հիմա, բայց երբ որ գնում են, նրանք միանգամից կարող են նստել մի նոր շերտագրիչի առջև կամ ինչ-որ դոպլերների եւ այլն, եւ կարողանան դա միանգամից շահագործել։ Այդ հարցերի մասին ենք այսօր խոսելու, մեր հաղորդման մասնակիցն է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության աշխատակազմի անձնակազմի կառավարման վարչության պետ Սամվել Սողոմոնյանը։ Բարև ձեզ, Սողոմոնյան։ Այն ինչ որ ես ասում եմ, ձեր համար ոչ թե դա ուղղակի ինֆորմացիա է, որը դուք ստանում եք կաբինետում նստած նախարարության, մինչև վերջերս դուք բավականին հեռավոր մարզում էիք, դուք վիրաբույժ եք, ամեն ինչը գիտեք, թե ինչ է լինում ոնց։ Եվ սկսենք նրանից, թե եթե մենք ասում ենք, որ մարզերում այնուամենայնիվ կա բժիշկների պակաս, ումով պետք է դա համալրվի, ովքեր են նրանք, որոնք պետք է գնան, եւ ես շատ լավ հիշում եմ, որ մեր տարիներին, երբ որ մենք ավարտում էինք բժշկական ինստիտուտը, կար այդպիսի համակարգ, երբ որ մենք նշանակվում էինք մարզեր։ Երևանում մնում էին միայն նրանք, ովքեր ասպիրանտուրայում էին, ով կլին արդինատուրա էր ընդունվում, կամ ուսանողուիները, որոնք ամուսնանում էին, եւ այդ ընտանիքան պատճառները, իրանք պետք է մնային Երևան քաղաքում։ Հիմա այդ համակարգը գործում է, չի գործում, այ դրա մասին կուզենայի։ Նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել հրավերքի համար եւ շնորհակալ եմ ընտրված թեմայի համար, որովհետեւ առողջապահական կադրերի հիմնախնդիրը առողջապահական համակարգում համարվում է հիմնասյուներից։ Չկա ժամանակակից առողջապահություն առանց բավարար գիտելիքներով եւ գործնական հմտություններով զինված առողջապահական կադրերի։ Ներկայումս առողջապահական բժշկագիտությունը ընդհանրապես աշխարհում աննախադեպ զարգացում է ապրում եւ բժշկական տեխնոլոգիաները, գործիքները, որոնք արդիական էին 5 տարի առաջ, 10 տարի առաջ, ներկայումս արդեն, ինչպես դուք նշեցիք, համարվում են հնացած եւ լուրջ խնդիր է ոչ միայն Հայաստանի համար, այլ ամբողջ աշխարհի առողջապահության համար, նույնիսկ ամենազարգացած երկրների, որպիսի առողջապահական կադրերը հետ չմնան բժշկական համակարգի զարգացումից, բժշկագիտության արդի տենդենսներից, եւ նրանք անընդհատ ամբողջ կյանքի ընթացքում շարունակական բժշկական կրթության եւ զարգացման ծրագրերով իրենց գիտելիքներն ու գործնական հմտությունները համապատասխանեցնեն առողջապահության ներկայիս արդի պահանջներին։ Առողջապահության նախարարությունը երկու բավականին մեծ խումբ միջոցառումներ ունի այս ուղղությամբ, եւ մենք երկու ուղղությամբ ենք աշխատում զուգահեռ։ Առաջինը դա բժշկական համակարգի կադրային քանակական պահանջարկը համալրելուն է միտված, եւ երկրորդ ուղղությունը միջոցառումների, դրանք եղած արդեն իսկ բավարար քանակով բժիշկների որակական հատկանիշները բարձրացնելն է, խոսքս վերաբերում է նրանց
գիտելիքների եւ գործնական հմտությունների շարունակական աճին, որպիսի նրանք պարզապես չհնանան։ Խորթային տարիներին դուք նշեցիք, որ շատ դրական մի համակարգ կար եւ որ շրջանավարտները պարտադիր աշխատանքի նշանակում մարզային շրջանային բժշկական կազմակերպություններում նվազագույնը 3 տարիով, որից հետո նրանք նոր իրավունք էին ստանում տեղափոխվել եւ աշխատել քաղաքում։ Ցավոք հետխորթային տարիներին որոշակի ժամանակ այդ պրակտիկան վերացավ, երբ որ պետությունը նշանակում էր անում առողջապահական մարզային հաստատություններում եւ բժշկական համալսարանի շրջանավարտները ինքնուրույն էին փորձում իրենց աշխատանքի տեղավորման խնդիրը լուծել եւ նրանց գերակշիռ մեծամասնությունը փորձում էր աշխատանքի տեղավորվել եւ աշխատանք ունենալ մայրաքաղաքում։ Ներկայումս վերջին տարիներին այդ ոլորտում մենք բեկումնային փոփոխություններ ենք իրականացրել եւ գործում է կլինիկական օրդինատուրայի նպատակային ծրագիր, որի շրջանակներում պետությունը վճարում է բյուջեից այն կլինիկական օրդինատորների կրթության գումարը, որոնք պատրաստ են պայմանագիր կնքել առողջապահության նախարարության հետ, որոնց անհրաժեշտությունը մարզերում կա։ Բնականաբար այն մասնագիտություններով, որոնց անհրաժեշտությունը մարզերում կա եւ պայմանագիր են կնքում պարտավորվելով ուսումն ավարտելուց հետո որոշակի ժամանակ 3-ից 5 տարի տևողությամբ նաեւ կլինիկական օրդինատուրայի տևողությանը աշխատել առողջապահության նախարարության նշանակած ցանկացած մարզային առողջապահական կազմակերպություն։ Ծրագիրը շատ արդյունավետ գործում է, ասեմ, որ աշխարհի ավելի շատ, ավելի քան 70 երկիր այս գործիքը կիրառում է հեռավոր շրջանների կադրային պահանջարկը լրացնելու համար եւ մենք միակը չենք։ Մի քանի թվային տվյալ բերեմ։ Այս տարի Երևանի բժշկական համալսարանը տվել է 44 կլինիկական օրդինատոր նպատակային ծրագրով, ինչպես Հայաստանի Հանրապետության, այնպես էլ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության առողջապահական համակարգը համալրելու համար, եւ 2013 թվականին ընդունվել են 35 կլինիկական օրդինատոր, որոնք մի քանի տարի հետո իրենց ուսումնառության ավարտից հետո նույնպես նշանակվելու են մարզերում աշխատանքի։ Այս ծրագիրը շարունակական է, այս ծրագիրը ամենամյա է եւ ինքը հանդիսանում է շատ լավ գործիք մարզերում երիտասարդ կադրեր նշանակելու եւ այդ կադրերը այնտեղ ամրապնդելու համար։ Միշտ Սողոմոնյան, ես հիմա ասեմ, որ այդ կադրերը, որոնք պետքա գնան մարզեր, չզգան, որ իրանք հյուստի պողական բան կա դրա մեջ։ Ես ուղղակի ասեմ, թե ինչքանով դա ճիշտ է հենց իրենց համար։ Ես բերեմ իմ օրինակը, լինելով Երևանցի, երբ որ ես ավարտեցի եւ ինձ ուղեցին դեպի մարզ, ես գնացի հոկտեմբերանում եմ աշխատել 3 տարի եւ տեսեք, ես իհարկե մի քիչ մասնագիտացանք, այստեղ սուբարդինատուրա, ինտերնատուրա ավարտեցինք եւ գնացինք, բայց գնացինք արդեն բժիշկ։ Ես եկա մարզ, մտա այդ բաժանմունքը, որտեղ ես նշանակվել եմ, եւ ին վրա բոլորը նայում են որպես բժշկի, որը պետքա իր գործը անի։ Եվ ես չէի կարող ասել, որ ես գիտեք, նոր եմ ավարտել, եկեք ես այս բարդ բանը չանեմ, կամ այս հիվանդը իմ համար շատ բարդ է թվում, ես երևի չկարողանամ գործս անեմ, գործը ասելով ինչ որ բուժական պրոցեդուրաներ, միջոցառումներ իր հետ անեմ։ Եվ ուզած չուզած, երբ որ դու հայտնվում ես այդ պայմաններում, որը քաղաքում Երևանում անհնար է, այդ պահին մեկը միտեղից դուրս կգա, երբ որ դու արդեն մոտեցար հիվանդին, պետքա նրան բուժումով զբաղվես, բայց ինքը բարդ է, անպայման բարեկամները, չգիտեմ որտեղից կգան, դոցենտ, պրոֆեսոր կբերեն, կկանգնացնեն, եւ դու արդեն էլի դառնում ես օկնական, էլի կողքից ես նայում, այնտեղ այդպիսի բան չկա։ Ում էլ ուզում են բերեն, շտապ դեպքերը շատ են, դուք գիտեք մարզերում վիրաբուժեք մեղրիում եք եղել, պետք է անես դու այդ գործը։ 3 տարուց հետո ես ինձ արդեն զգում եի իսկական բժշկ։ Ես ունեի իմ փորձը, ես շատ հիվանդներ տեսա այդ ընթացքում, իրար նման, իրարից տարբերվող, եւ բժշկի համար էլ ի՞նչ է պետք։ Ի՞նչ է պետք, որ բժշկը դառնա կայացած։ Դա պետք է ունենա փորձ։ Եվ սիրելի բժշկականի ուսանողներ, եւ ես դիմում եմ ծնողներին, որոնք երբեմն ջանքեր են թափում, ծանոթ են գտնում, չգիտեմ ինչ, իրանց երեխային քաղաքում լավություն չեք անում դուք ձեր որդիներին, երեխաներին, աղջիկներին այդ բանով։ Թող գնան աշխատեն, թող 3 տարի գոնե աշխատեն, ոչ մի բան չի լինի, նրանք հետո կարող են հետ գալ, եթե դուք ունեք հնարավորություն նրանց քաղաքում պահելու, 3 տարի հետո էլ կունենաք դա։ Ճիշտ չեմ ասում, ճիշտ ասում։ Բայց ինքը կգա արդեն վստահ բժիշկ,
եւ իր արժեքը որպես մասնագետ եւ մեր աչքերում եւ հիվանդների մոտ եւ հենց իրենց ինքնազգացողությամբ խիստ բարձր կլինի։ Դուք շատ ճիշտ նշեցիք, ես համոզում ունեմ, պարոն Պետրոսյան, որ բուժող բժիշկը կայանում է, ինքնուրույնություն է ձեռք բերում եւ կլինիկական մտածելակերպ է ձեռք բերում բացառապես ինքնուրույն աշխատելիս։ Եվ մարզերում աշխատելու փորձը անգնահատելի է այս առումով եւ շատ բան է տալիս բժշկին հետագայում իր ամբողջ մասնագիտական կյանքի ընթացքում այն փորձը, այն ինքնուրույնությունը, այն որոշում կայացնելու ունակությունը, որը բժիշկը ձեռք է բերում մարզում ինքնուրույն աշխատելիս, դա պիտանի է եւ իրեն շատ կօգնի ամբողջ մասնագիտական գործունեության ընթացքում։ Քրիստո Հովմանյան, ոնց որ թե մենք պարզեցինք, որ ինչ որ գիտակցական աշխատանք է կատարվում նոր բժիշկների, նոր ավարտների հետ, նրանք կգնան մարզ եւ իրոք դա գործող համակարգ է, պրակտիկ շատ ճիշտ համակարգ է։ Դու այդ մարդուն ապահովում ես ինչ որ հնարավորություններ զարգանալու, մասնագիտանալու, բայց ինքն էլ դրա դեմ պետքա իր պարտքը կատարի։ Շատ ճիշտ է եւ արդար։ Հիմա ինչ անենք այն բժիշկների հետ, որոնք արդեն երկար տարիներ իրանց մարզերում աշխատում են, ոչ էլ միտք ունեն ոչ մի տեղ գնալ, կամ տեղացի են, կամ թեկուզ Երևանից եկել են։ Այ ես հիշեցի մեր բժիշկներին, հոկտեմբերյանի, օրինակ Վլադիմիր Դանելբեկին, որը շատ լավ վիրաբույժ լինելուց, վիրտուոզ, նա միգուցե որ հետ գար Երևան, նա էլի իր տեղը գտներ, բայց ինքը ասաց, որ ես ինձ այդտեղ լավ եմ զգում, ես հարգանք ունեմ, ես չգիտեմ թե Երևանում ես որ դոցենտի հետևից պապկաներ պետքա տեղափոխեմ եւ այլն։ Բայց այդ մարդիկ տարիքը գալիս է, նրանք միգուցե կորցնում են ցանկությունը խորանալու նոր սարքերի մեջ, այդ բոլորըս ունենք մեր գադջետները, ունենք լավ հեռախոսներ, լավ համակարգիչներ եւ ձեռքում բռնելու, որոնք ունեն տասնյակ ավելի շատ հնարավորություններ իրենց օգտագործելու, քան թե մենք դա անում ենք։ Երբեմն ծուլանալով, համարելով, որ ինչքան պետքա անում ենք, ավել մեզ պետք չի։ Միգուցե բժիշկն էլ ստանում է նոր սարքը, որը կարող է 8 անգամ, 10 անգամ ավելի լավ ցույց տա այդ ախտորոշման պահը, բայց ինքը չի խորանում եւ բավարարվում է այն, ինչ որ հենց սկզբից էլ տեսնում է, առանց հաշվարկներ անելու, առանց ասենք թե համակարգչային պահերը օգտագործելու։ Առողջապահության նախարարությունը ներկայումս բավականին լայնածավալ աշխատանք է տանում ժամանակակից բժշկագիտական տեխնոլոգիաներ եւ սարքավորումներ դեպի մարզերը ուղղելու, եւ մենք փորձում ենք բոլոր մեր մարզային բժշկական կազմակերպությունները, որոնք վերազինվում են, վերանորոգվում են կամ զրոյից կառուցվում են մարզային քաղաքներում, փորձում ենք հագեցնել այդպիսի ժամանակակից սարքավորումներով, եւ անխուսափելիորեն առաջանում է խնդիր նաեւ այդ սարքավորումների վրա աշխատող բժիշկներին կրթելու, նրանց մասնագիտական գիտելիքները բավարար մակարդակի բերելու, եւ մենք արդեն սկսում ենք խոսել այն երկրորդ խումբ միջոցառումների մասին, որը նախարարությունը իրականացնում է որակական հատկանիշները բժիշկների բարձրացնելու։ Ասեմ, որ մենք շատ ակտիվ աշխատում ենք ամենօրյա ռեժիմով, անընդհատ աշխատում ենք այդ ուղղությամբ եւ փորձում ենք օգտագործել նաեւ մեր սփյուռքի ահռելի ներուժը, ասեմ, որ մենք աշխարհով մեկ ունենք շատ ճանաչված համաշխարհային մակարդակի բժիշկներ ունենք, որոնք պատրաստակամ են, որոնք պատրաստ են աջակցել հայրենիքին եւ իրենց հնարավորությունների սահմաններում իրենց կլինիկաներում, իրենց քաղաքներում վերապատրաստել, վերամասնագիտացնել մեր բժիշկներին, որոնք հետագայում պիտի աշխատեն Հայաստանում։ Բառացիորեն մի քանի օրինակ բերեմ, հա, որոնք հիմա հիշում եմ։ Մենք ակտիվ աշխատում ենք ուռուցքաբանության ոլորտում, ակտիվ աշխատում ենք հեմատոլոգիայի ոլորտում, օնկոարյունաբանության ոլորտում, եւ վերջերս սկսել ենք համագործակցել հանրապետական դատա բժշկական կենտրոնի եւ Ամերիկա հայ շատ լավ մի հատ գենետիկայի փորձագետի հետ, որը պատրաստ է մեր մասնագետներին Ամերիկայում վերապատրաստել գենետիկ փորձակնությունների ոլորտում։ Ինչպես գիտեք, մենք պլանավորում ենք մոտակայում ունենալ վերազինված, վերանորոգված արյունաբանական կենտրոն, որտեղ ոսկրածուցի փոխպատվաստում է նույնիսկ իրականացվելու, ունենալու ենք ռուսկաբանության գերազանցության ազգային կենտրոն, որտեղ շատ ժամանակակից սարքավորումներով ճարագայթային բժշկությունը իրականացվելու ախտորոշիչ ծառայություններ են տրամադրվելու, եւ այդ մասնագետները արդեն իսկ
սկսում են պատրաստվել Ռուսաստանի Դաշնությունում, Եվրոպայի մեջ բարեկամների մոտ, և այդ կենտրոնների գործարկման ժամանակ արդեն իսկ մենք կունենանք պատրաստի կադրերը, որոնք անմիջապես սկսեն այդ սարքավորումների վրա աշխատել։ Աշխատում ենք նաև ընդհանուր մարզերում բժիշկների վերապատրաստումների ուղղությամբ, հիմնականում կազմակերպում ենք կրթության և գիտության նախարարության Երևանի պետական բժշկական համալսարանի կլինիկական ամբիոնների բազայի վրա։ Իսկ այդ համակարգը վերապատրաստման ոնց եղել է, միշտ նամնում է, ոչ մեկ դա չի վերացել։ Շարունակական բժշկական զարգացման համակարգը չի վերացել, նա անխախտելի կապերով կապված է առողջապահական համակարգի հետ, և այդ ծրագրերը բոլորը շարունակվում են, և ոչ միայն շարունակվում են, տարեց տարի մենք փորձում ենք ավելի ընդլայնել, ավելի ժամանակակից միջոցներ ձեռք բերել այդ ծրագիրը ավելի էֆեկտիվ դարձնելու համար, և իրավական դաշն ենք ապահովում ամբողջությամբ, որպիսի կանոնակարգվի վերապատրաստումների ժամկետները, կրեդիտները, որոնք ամեն բժիշկ ստանալու է վերապատրաստումների արդյունքում, և այդ ամենը համապատասխան է լինելու միջազգային բոլոր ստանդարտներին։ Եվ նպաստելու է բժշկի մշտական անխուսափելիորեն շարունակական մասնագիտական զարգացման համակարգը բերում է բժշկի գիտելիքների և հմտությունների մակարդակի բարձրացում։ Շնորհակալություն, Ժս Սողոմոնյան։ Սիրելի բժիշկներ, ես հիմա դիմում եմ ձեզ, իհարկե պետք է նաև փոխադարձ շարժում, դա զորով չպետք է լինի, չպետք է 5 տարին անցնի և դուք ստիպված լինեք գնաք վերապատրաստման, պետք է բժիշկը անվերջ զարգանա, և եթե բժիշկը իր կողմից առաջադրի առողջապահության նախարարության առջև, որ այ եթե ձեզ մոտ գալիս են մասնագետներ, ինչ-որ, և ես էլ եմ ուզում կամ մասնակցեմ կոնֆերանսների և սիմպոզիումների և ինչ-որ workshop-ների, ինձ թվում է, իհարկե, նախարարությունը այդ ամեն ինչը հաշվի կառնի, եթե տեսնի, որ այդպիսի բժիշկները շատ են, լրացուցիչ հնարավորություններ կգտնի բժիշկներին կրթելու, զարգացնելու։ Այնպես որ մեկ անգամ էլ շնորհակալություն, Ժս Սողոմոնյան, ես կարծում եմ, որ արդեն ճիշտ ճանապարհը բռնված է, այսինքն, եթե մենք նոր անկախացել էինք, շատ բան խախտվեց, հետո սկսեց վերականգնվել, հիմա մենք արդեն ունենք շատ սղնի, այսպես ասած, այդպիսի պարզ պատկերացում, թե ինչպես պետք է այս ուղղությամբ գնալ, ինչպես զարգացնել սա, և ես կարծում եմ, որ միշտ համոզված եմ եղել, որ Հայաստանում առողջապահությունը և բժշկությունը լավ մակարդակի վրա է, մենք ունենք թերություններ, ոչ մեկ թա չի շխտում, բայց ամեն դեպքում այդ ամեն ինչը զարգանում է և լավանում է։ Շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։